Համաձայն միջազգային հեղինակավոր հետազոտությունների, որևէ երկրի զարգացման համար անհրաժեշտ է, որ գիտությանը հատկացվի համախառն ներքին արդյունքի 2-3%-ը, մինչդեռ 1%-ն այն շեմն է, որն անհրաժեշտ է, որպեսզի երկիրը գոնե պահպանի իր առկամակարդակը, իսկ դրանից ցածր ֆինանսավորում ունենալու դեպքում երկրին սպասում է հետընթաց։ Գիտությունը պետության ամենաարդյունավետ ռազմավարական ներդրումն է, որը թե կարճաժամկետ և թե երկարաժամկետ կտրվածքով հանգեցնում է մյուս բոլոր ճյուղերի առաջընթացին և ներդաշնակ զարգացմանը։ Առաջարկում ենք գիտության ուղղված հատկացումները 2012 թվականի համար հասցնել բյուջեի 3%-ին, գիտնականների աշխատավարձը բարձրացնել 3 անգամ։